Ուրեմն զովիդ մեջ որքան շատ մնացած ես, այնքան քո մարմինդ կաստուրված է զովի այդ բարի աստեցություններեն օգտված է։ Ուրեմն քո գյանքիդ մեջ թունքեզ Աստուծո որքան հանցնեցիր, այնքան Աստված քեզի օգտակար գլա, այնքան թուն գոգտվիս իրմե, որքան որ գհանցնվիս։ Անցյալ շապատ, անցյալ գիրագի Աստվածամոր վերապոխման դոններ, մեր ժողովրդի խորներամ լեցուց եկեցները, հոստեգա այսօր 100 հոգի, բայց գպատմեն, որ անցյալ գիրագի 5000 հոգի կար, 4000 դուբ խաղող պատրաստված են, ուրեմն եթե 3000 ընտանիքը, 4000 դուբը չէ փաված, որոշ մարդիկ առանց խաղող առնելու իրենց տունը կացած են, ուրեմն գլզիա փնակ 10000 հայ ժողովուրդը հարկած է։ Հարցումը, Սուրբ Աստվածածինը հարկած են, թե խաղողը հարկած են։ Եթե խաղող չլար Սուրբ Աստվածածինի տոնին, 5000 մարդ պիտի կար հարկելու Աստվածածինը, չէ։ Ուրեմն եկեցի եկած են խաղող առնելու համար, և խաղողին իրենց պաշտամունքը և հարկանքը մատուցած է հայ ազգը, ոչ միայն գլզի վրա, բոլոր եկեցիները մեր լեցված են, արտասահման, Հայաստան, մեր ժողովուրդը մեծ հարկանք ունի խաղողին, հարգավ թե իրավունք ունին, որովհետև խաղողը ավելի համով է, քան թե հաղորդությունը, այդպես չէ։ Ուրեմն չեմ նսեմացներ, հարգավ թե եկան հազարավորներ հայոց եկեցին իրենց տունը օրհնված խաղողը ստանալու, խաղողը ստանալու չէ, օրհնված խաղողը ստանալու։ Այսինքն իրենք հոստեղ գիտեն, իրենց սիրտին մեջ գիտեն, իրենց ծնողներու կողմը լավ սորվեցված է, որ եկեցին մեջ եղած բաներուն վրա օրհնություն ըսված բան մը գիչնե, Աստուծմե այդ օրհնությունը գիչնե, և թուն անիգա եթե առնես, ավելի բան մնե։ Իրենք իրենց տուներու մեջ ոչ միայն խաղող բերեն, եկեցիան բան մը արին, օրհնություն մը արին, իրենց ծավակներուն դալու, իրենց ասկականներուն դալու, այդ խաղողը դարբեր էր, հետավապար իրենք Աստուծմե բան մը արին,
Pats aynkan ari. Ինչու որովհետև այնքան դվին, այնքան հանցնվեցան Աստծո։ Հոգ ըրին իրենց տուն են ելնելու, եկեղեցի գալու, այդ խաղողը առնելու եւ վերցնելու։ Այս գիրակի չգան, ուրեն ավելի կարևոր գործեր ունեն։ Աստուծմե եկեցիեն, եկեցի քալեն, հաղորդություն ստանալեն, ավելի կարևոր եւ ավելի հաճելի գործեր ունեն։ Բայց խնդիրը սա է, այնադեն իրենք Աստուծմե շատ բան պիտի չստանան, ոչ թե Աստված պիտի չդա իրենց, իրենք պիտի չառնեն անիկա։ Աստված ինչու ժլադուլա, Աստված արադացերն հայր մնա, այնքան շնորհքներ կդեղացնեմ մեր վրա, ինչու գխնա, ինչու պետք է խնայե ինձինք։ Չէ, բարձաբես մենք չենք ուզեր եւ կամ գարնենք այնքան, որքան որ մենք ուզենք։ Հոստը 100 հոգի գա, 100 մարդու հարաբերություն Աստծո հետ դարբերը։ Ինչու դարբերը, որովհետև ամեն մեկը ինքը գնդրե, որքան պիտի մոդենա Աստծո։ Մենք բոլորս արևի մոլորակներուն մեսենք։ Արևը ինը մոլորակներ ունի, այդ մոլորակները արփանյակներ ունին, եւ բոլորը արևին շուրջը դառնան, արևի ցկոութենան փրնված, բայց ամեն մեկը դարբեր շուրջակից մը ունի։ Մարսը դարբերը, աշխարը դարբերը, ուրանույսը դարբեր շուրջակից գկծը։ Թուք ես ամենքս հավատացյալ ենք, եթե հավատացյալ չեք, հոստե կործ չեք ունենար։ Բայց որ շրջակիցը պիտի ընդրես, որքան պիտի մոդենաս Աստծո, թուն կընդրես։ Արդյունքնալ քու հավատքիդ այդ է։ Դեր Հիսուս Գալիլեա քաղաքներն նային գոչված քաղաք մտավ եւ հոնդե խոսեցավ, հրաշքներ կործեց, այրը գնոչմը մերած դուն հարություն դվավ եւ հետո հոնդե փարիսեցներն մեկը դուն հրավիրեց Հիսուսին։ Ուրեմն Հիսուս մտավ դուն, նստավ, դիմը եկավ, բարի համբավ չուներ, ավետարանը գսեր բորնի գեր։ Ուրեմն Հիսուսի ոտկերուն չոգածեր գուլար գինը։ Եվ իր արցունքները Հիսուսի մերկ ոտկերուն վրա գգաթեր։ Եվ գինը մազերով գսրպեր։ Հետո սկսավ համբուրելու ոտկերը Հիսուսին։ Հետո իր քովը փերածեն շատ թանկագին պարֆյումը, անուշահոտ հյումը։ Եվ անիկա քսելու սկսավ Հիսուսի ոտքերուն։ Ուրեմն ամեն մարդ Աստված էր հարգավ թե այդ տեսարանեն, բայց ամեն մարդ փարգացած էր այս կնոջ, որովհետև գիտեին թե ինչ մեղքեր գործած է։ Գիննալ գիտեր ինչ մեղքեր գործած է։ Եվ իրեն դունը կանչած փարիսեցին, անունը Սիմոն էր, իր սիրտին մեջան ասավ, որ այս Հիսուսը մեր քաղաքը չի ճանչնար, այս գիննալ չի ճանչնար, գրնա ալլալ, բայց եթե մարգարե ալլալ, չի դար թե այս գինը մեղավոր գին մնե, ոչ թե պիտի արդոներ իրեն թբի, գիծ մը պիտի զարներ, քնա մեղավոր պիտի ուսեր, մի թբիր ինձ։ Եվ Հիսուս իմացավ անոր սիրտեն անցածը, եւ դարձավ Սիմոնին, Սիմոն ասավ, քեզի հարցում ունեմ, հրամե վարդապետ ասավ, տրամապոխմը տրամ դված էր, եւ երկու մարդ
այս տրամափոխին բարդական էին, մեկը 50, մյուսը 500 ոսկի, և չէին գրնար վճարել, ոչ 50-ը, ոչ 500-ը, և տրամափոխը ներեց, չուզեց սպամը։ Հիմա ասոնցմ է, որ մեկը այս տրամափոխը ավելի շատ կսիրե։ Սիմոնը պատասխանեց, հավանապարսավ շատ ներվողը, 500 ներվողը։ Եվ դարձավ սա, որ եվ որ ես եկա քուտունդ, փողոցան եկա, ոտկերս աղդոտ էր, թուն ոտկերուս համար չուր չդվիր։ Մտած ադենս, թուն ինձ համբույրմը չդվիր բարի եկարի։ Թուն իմ քուլուխս յու չտապեցիր, բայց այս կենը եկած ադենեսի վեր իր արցունքներով լված իմ ոտկերս, իր մազերով սրպեց, իմ ոտկերս համբուրեց, և իմ ոտկերս օծեց անուշահոտ յուղով, ան շատ սիրեց, որովհետև ինքը շատ ներվեցավ, և դարձավ գնոջսա, որ աղջիկս սավ, մեղքեր ներված են քեզ, հավատքի թամացային թողլա, որովհետև դեր Հիսուս տեսավ այդ գնոջ մեջ այդ հավատքը։ Իրականության մեջ Հիսուս այդ գնոջ կսեր, որ թուն ներվեցար, նույնիսկ առանց ես քեզի ներված ես սելու, որովհետև քու այս շարժումըդ, այս խոնարությունըդ, այս սրդանց զղջումըդ պաստ է, որ թուն ներողություն կխնդրես, և այսպիսի ներողություն խնդրելը դերը չի մերժեր։ Ուրեմն այս կինը իր ամբողջ ունեցածը հանցնեց Հիսուսին, իր սիրտը հանցնեց, իր մեղավոր հոգին հանցնեց, և այդ բոլոր մեղքերը ներվեցան, և ինքը գիտեր, որ ներվեցավ, շատ սիրեց։ Գիտեք, ավետարաններում մեջ երկու դեպք այսպես։ Ուրեմն հասկանալու համար ասիկա այդ ժամանակվան օրենքներուն համաձայն, երբ որ մեկը դուն կմտնե, հյուրմը անոր ոտկերուն համար չուր կդրվի, կչորցվի, և եթե եկած անցի մեծութենեն գախյալ է, եթե սուրբ մեկն է, ուրեմն դան դիգինը յուգը կսե անոր ոտկերուն։ Եվ դանդերնալ ծետ կտապե անոր քուլուխեն։ Այսպես սովորություններ կա։ Հետավապար այս ոտկերուն մոդենալ գնոջ կողմը, և օծվիլը, թպվիլը իրենց համար դարօրինակ չէր։ Փարիսեցին ալ չզարմացավ, որ այս կինը Հիսուսին ոտկերուն կթպի, բայց զարմացավ, որ ինչու Հիսուս արդոնեց մեղավոր գնոջ։ Երկրորդ դեպքը Հիսուսի վերջին շաբաթն է, ավակ շաբաթը, չորեք շաբթի օրը, երբ որ Հիսուս կնստեր, այս անգամ Սիմոն փորոտ գոչված ուրիշ Սիմոնին դունը, և ինքը մարմարյա ամանով կոցված շատ թանկագին յուղը փերավ, և Հիսուսին քուլուխը օծեց, ոտկերը օծեց, և ամենասին, որ այս շատ թանկագին էր, ասիկա 300 դինարի կարելի էր ջզախել, և Հիսուս սա, որ ծկեցեք գինը, անիկա իմ թաղումիս համար ռավ։ Այս գիննալ ով էր, գիտեք, Մարիամներ, որ Հիսուս 4 օրվան մերելին Ղազարոսին հարություն տված էր, այդ Ղազարոսին քույրն էր, Հիսուսի հետևորդներն էր, չէր ամուսնացած, հավանաբար իր օժիտը, իր դրոհաման
Զախածը եւ այդ յուղը ծախարած է, որովհետեւ մեկ փամվորի կորձավորի գսեմ, որ մեկ տարվան աշխատանքին համահավասար է անոր արժեքը։ Հրյա ընտանիքները, ինչպես հույները, Փեսայի գոմին դրոհամա գուտան, այսինքն օժիտ գուտան, տրամ գուտան, Անադոլիի մեջ հագարակն է, աղջիկան համար տրամ գուտան, բայց հրյաներու քովնալ աղջիկին հայրը ընտանիքը Փեսային գուտան տրամը։ Ուրեմն հավանաբար հավաքած են այդ բոլորը, եւ հիմա Մարիամը այնքան երախտաբարդ, որ Տեր Հիսուս իրենց եղբայրը մահվան է ետ թերած, բոլոր օժիտներն ավելի թանկագին եւ գծախե եւ անիկա այս անուշահոտ յուղը գարնը Հնդկաստանն թերված մարմարիա ամանին մեջ բահված եւ Տեր Հիսուս կսե իմ թաղումի համար գնա ասիկա այս օծումը։ Ուրեմն երկու գին, երկու ցուցադրություն եւ երկու կնալ վարձադրված Աստուծո գողմը, ինչու, որովհետեւ շատ հանցնվեցան։ Մենք Աստուծմե ինչ կարնենք, կախյալ է թե ինչ կուտանք, որքան ժամանակ, որքան կարևորություն, որքան խնամք, որքան քրդինք, որքան փափակ, որքան սերդ դրամացենք Աստուծո, իր մե այնքան գործնվինք մենք։ Հետևաբար յանքի քախնիկը այս է։ Մենք պետք է շատ լավ իմանանք, որ այս եկեցին մեջ միայն խաղողը չօգնվի, ամեն մտնողը գողնվի։ Հաղորդությամբ Տեր Հիսուս Քրիստոս իր մարմինը եւ արյունը գուտան մեզի, Աստուծո հետ կհաղորդվածինք, Աստուծո խոսքերը գարնենք, այս շարականներով, այս աղոտներով մեր փչիչները կգաստուրվին, կփուշվին, եկեցյան շատ բան կստանանք մենք, բայց ասոր համար պետք է եկեցին փամդանք, նախ եւ առաջ մեր ժամանակը եւ մարմինները պետք է տանք, հոս պետք է ներկայանանք, որովհետեւ հոստերի օրհնությունը հոստերի հոգին դարբեր է։ Ուրեմն սիրելիներ, պետք է մենք մեր կյանքի թրվածքին պետք է նայինք եւ հոնդե որոշենք, թե Աստուծո դեղը ուր է, եւ ես որքան ժամանակ կուտամ, որքան ժամանակ կդրամատրեմ։ Հավանաբար մարդիկ կան, որ ամբողջ ամարգզի եղան, բայց զով չմտան մեկ անգամ, մեկ անգամ արևինդակը չբարգեցին, անիկա իրենց ընդրությունն է։ Բայց նույնը կարելի է մեր եւ Աստուծո հարաբերության։ Կարելի է եկեցի կալ եւ Աստուծմե փամը չստանալ, կարելի է այս խորանի վրա երկել Աստուծմե փամը չստանալ, կարելի է ամեն գրագի եկեցի կալ եւ Աստուծմե փամը չստանալ։ Ստանալու պայմանը պետք է մենք մեր սիրտը փանանք Աստուծո, մենք մեր սիրտը եւ սերը տանք Աստուծո, ոչ թե Աստուծո փամը դալու համար, այլ Աստուծմե փամը առնելու համար։ Հետևաբար խելացի է այն մարդը, որ իր կյանքին մեջ Աստված դեղ եւ կարեւորություն ունի։ Եթե Աստված դեղ ու կարեւորություն չունի, այնադեն օրմը ինքը պետք պիտի ունենա Աստուծո, եւ Աստուծո պիտի երթա, հետո խիճը պիտի փոքերան, կեղծավոր պիտի ուսը, հիմա կորզը թինգավ անոր համար կփնտրես Աստուծո։ Ասկի առաջ ուր էիր, ինչ Աստված խանութպան է, պետք եղած ադենը երթաս եւ փամը քնես։ Չէ, բայց մենք ինչ որ գուտանք Աստուծո, այդ ետ կստանանք, եկեցները կմպետներ ու կունենան։
չէ կմպետավոր է, տաճարներ այդպես կմպետավոր է գնե։ Սայնի համար, արձականքի համար լավ է, բայց անիկա հոգևոր իմ ասմ ունի։ Արձականքը ինչ է, թունգս ես պամմը, հետո անիկա գզարնե դեղմը, հետո կեզի ետ կուկա այդ սայնը։ Ուրեմն եգեցին այն դեղն է, որ ոչ միայն մենք կաղոտ ենք աստուծում, մեր աղոտներ վեր կպարցրանա, վերեն ալմեզի ետ կտարնա։ Ինչպես որ զովերը, կեդերը, չուրերը գշոքիանան և երգին կպարցրանան երգինքի կմպետին, պայց հոն չեմ մնար, անսև ուլալով ետ կտարնա։ Այն մեզ, որ ծեր աղոտները, ծեր կրդինքը, ծեր հոգնությունը այս եգեցին մեջ իզուր չէ, որովհետև ինչ-որ թուք ասուզո գուղարգեք, ասված դասնաբարի գկեզի ետ գուղարգե։ Հետավապար այս գիտակցությամբ մենք պետք է մոտենանք մեր բաշտամունքներուն, մեր աղոտներուն, մեր եգեցի կալուն։ Հին մարգարեներեն մեկը Եսային աստուծո գոմե սաբես գխոսի, աստված գսե, որ օր մը գսե, վերջին օրերուն աշխարի վրա սով բիդու ուղարգեմ։ Հացին և չուրին նգատմամբ սով չէ, իմ խոսկերուս նգատմամբ սով, մարդիկ բիդու պնդրեն իմ խոսկերս և բիդու չկտնեն, որովհետև երբ որ առադ էր այդ խոսկերը, իրենք արժեքը չգիտեն։ Եվ հիմա մենք մտանք դեպի այդ գոմերը, հետս է դե աստծո խոսքը աշխարի վրա են գբաքսի, նոր սերունդները չեն լսեր աստծո խոսքը։ Աստվածաշունչը բոլոր լեզուներուն թարգմանված է, իրենց համար ներգայանալի է, հիմա ծրի օրեն գպաժնենք, ամեն դուն մտածը, մենք բոլոր ամուսնացած զույգերուն հայերեն, թրքերեն, ավետարան գուտանք, որպես նվեր, ունին անիկա, բայց կարևորություն չեն դար։ Օր մը բիդիկա, որ շատ ուշ չէ, աստծո խոսքը բիդի թատրի կտնվելան։ Մարդոց մեջը փափակ բիդու ըլլա, որովհետև հոմո սապիենսը գրոնավոր արարած մնեն, բիդի պնդրեն և բիդի չկտնեն։ Ճշմարիտ խոսքը, աստուծո խոսքը բիդի պնդրեն և բիդի չկտնեն, որովհետև այս աշխարի իշխանը սադանան բիդի խապանե անիկա և աստվածալ ետ բիդի կաշը։ Հետավապար դերը կտնենք, երբ որ պնդրելու համար պատրաստ ենք։ Հիմա է այդ ժամանակը, Փրկության ժամանակը հիմա է, Շիդակ ժամանակը հիմա է, պետք է հիմակվն է մենք աստուծո այդ կարևորությունը տանք, որպեսզի աստված մեզի համար առաջին ըլլա։ Որովհետև առաջին հրամանը այս է, պիտի սիրես քո Տեր աստվածդ ամբողջ սիրտով, ամբողջ հոգիով, ամբողջ միտքով, որովհետև հոստեղեն կանգառն է մեր հավիտենական ճամփորդությունը, հոսքս կսի, որքան կսիրեմ ես աստված, այնքան կսիրվիմ, որքան կմտածեմ աստված, աստված այնքան կմտածե ինձի, որքան կուտամ աստուծո, աստված ավելի շատ կուտա ինձի։ Հետավապար ասիկա սիրո արևդուր մնա, սիրո արևդուրմը, թուք ամենեն շատ ձեզ սիրողները մտացեք, ամենեն շատ ձեզ սիրողներուն պա մտալ գուզեք, աստվածալ այդպեսը, ոչ թե աստված գխնայե, այլ աստված արադորեն դալ գուզե ամենուն, բայց ամենը այդ կարողությունը չունին։ Մայրմը և իր փոքրիկ տղան անուշեղենի խանութը գմտնեն, մայրը արևդուր գնեն, խանութպանը
դուվնգսե որ նայե հոնդե շաքարներ կան ապ մը վերսուր դրան ոչ գսե ար դղաս գսե ոչ գսե մայրգսե որ ար գսե մարդը գասկնա որ գամուչնա գերթա ապ մը գարնե խանութբանը գտնե երկու ափերուն մեջ թուրս կելը մայրը գսե որ դղաս գսե թուն ամուչկոտ դղաչես ինչու չարիր եւ որ քեզ սավ գսե որ մայրը սավ չդեսար խանութբանին ցերկեր որքան խոշոր էր ուզեցի որ իր ցերկով դա ինձ իմ արնելիքս չափ չէ իր ցերկով այդ խոշոր ցերկով ուրեմն եկեք մենք երկնավոր հոր մեր ցայնը փաշրացնենք հայր մերով ասենք որ ով դեր քու խոշոր ցերկով դուրմեսը դուրմեսը առողջություն արև շադություն երջանկություն խաղաղություն մեր ուսածին չափ չէ քու կարողությամբ քու մեծությամբ դեր օրտնե ցեր բոլորը